Բարև ձեզ, սիրելի ընկերներս, ինչպես է? Հույսով եմ բոլորը շատ լավ, շատ առող ձեր ծնողների հետ միասին, ապահով ձեր տներում կամ որտեղ որ կաք և առողջ լինեք։ Եկեք միասին երգենք Ղազարոս Աղայանի Արեգակ երգը, ինչպես միշտ։ Արև, արև, եկ, եկ, զիզի քարին վեր, եկ, սև-սև ամպեր հերացեք, արև ինչ ամփատվեք, թողեք նա գա մեզ մոտ, դրա լույսին ենք կարոտ։ Կարմիր արև, եկ, եկ, նախշուն քարին վեր, եկ, արև հաղթեց ամպերին, շողքը ձգեց սարերին, զիզի քարը տես, տես, պսպղում է ոսկու պես։ Սիրուն արև միշտ եկ, զիզի քարին վեր եկ, ապրեք դուք։ Իսկ հիշում եք երեխաներ, հիմա ինչ եղանակի ընթացքում ենք։ Ձմռան ընթացքում ենք հիմա, չէ, տարին ունի քանի եղանակներ։ 4 եղանակներ, գարուն, ամար, աշուն, ձմեր, հիմա ձմռան եղանակն է, իհարկե, Կալիֆորնիայի այս ցածի մասերը, որ մենք կանք, շատ չեն կզգում ձմերը, չէ, որովհետև միշտ արև է, օդը, մի քիչ ավելի տաքուկ օդ ունենք, բայց աշխարհի շատ ուրիշ տեղերում ձմռան եղանակը, որ գալիս է երեխաներ Ձյունե կամ շատ անձրևային կամ շատ պաղ, ինչպես Հայաստանը, Հայաստանում հիմա շատ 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 օդը պաղ սառն է, եւ Ձյունե գալիս, շատ տեղեր սառույց կա, շատ գեղեցիկ եղանակ է ձմեռը։ Ձմռան ամիսները որոնք են, արդյոք գիտեք, դեկտեմբերի վերջից սկսյալ, հունվար, փետրվար, մինչև մարտի վերջի շաբաթը լինում է ձմռան եղանակը, և դրանք ամիսներ են։ Ամեն եղանակի միջայելոց երեխաներ ունի 3 ամսներ, 3 ամիսներ բազմապատկած 4 եղանակի լինում են, ինչքան, քանի ամիսներ ունենք տարվա ընթացքում, 12, որոնք են այդ ամիսները, հիշում եք, հունվար, փետրվար, մարտ, ապրիլ, մայիս, հունիս, հուլիս, օգոստոս, սեպտեմբեր, հոկտեմբեր, նոյեմբեր և դեկտեմբեր, հունվարը տարվա առաջին ամիսն է, քան որ հիմա նոր տարի է, 2021, հունվար ամսի ընթացքում ենք, չէ? Քան որ հիմա շատ տեղերում Ձյուն է գալիս և օդը շատ սառն է, այս գրքից պատրաստել եմ Շնիկը բոտանավորը, որը Հենրիկ Սևանից է։ Ձյուն է գալիս, Շնիկները խաղում էին դրսում, ուտում էին ձյան փաթիլներ, կարծես չէին մրսում։ Թաչ կոտելիս մի սև Շնիկ ոտը խփեց քարին, բայց լաց չեղավ շների մոտ ամբողջ ճանապարին։ Ձմռան ցրտին նա կաղալով հազիվ բույնը հասավ, ու լաց եղավ հոնգուր-հոնգուր, հենց որ մորը տեսավ։ Սա էլ մեր սև Շնիկն է, հույսով եմ, որ շատ շուտով իրա ոտքը լավանա, իրա թաթիկը լավանա։ Ուրեմն այսօր մեր հայ ժողովրդական հեքիաթներ գրքից այս պատմությունն եմ ձեզ համար պատրաստել, որը կոչվում է Կամակոր Թագավորը։ Մեկը, որ Կամակոր է երեխաներ, այսինքն ինչ, կարծում եք իրա միտքն ինչ ա։ Կամակոր, այսինքն ոչ բարի, Կամակոր Թագավորը, լինում է չի լինում, մի Կամակոր Թագավոր է լինում, մի օր նա կանչում է իր երկրի բոլոր դերձակներին ու հրամայում է, թե ինձ համար մի այնպիսի վերմակ կարեք, որ հասակիս համեմատ լինի, ոչ երկար, ոչ կարճ։ Ոչ մի դերձակ չի կարողանում Թագավորի հրամանը կատարել, բոլորին էլ պատժում է Թագավորը։
Օրերից մի օր Թագավորի մոտ մի դերցակ է գալիս։ Թագավորն ապրած կենա, ասում է նա։ Ես քո ուզած վերմակը կկարեմ, ոչ երկար, ոչ կարճ։ Լավ, ասում է Թագավորը, բայց տես, եթե մի փոքր երկար եղավ կամ կարճ, իմացած լինես, պատժելու եմ քեզ։ Համաձայն եմ, Թագավորն ապրած կենա, թե չկարողացա, պատժիր ինձ։ Դերցակը գնում է մի վերմակ կարում, դիտմամբ էլ մի քիչ կարճ է անում։ Տանում է դնում Թագավորի առաջ։ Փեշի տակ էլ թաքուն մի ճիպոտ է պահած լինում։ Թագավորն ապրած կենա, ասում է դերցակը գլուխ տալով։ Քո ուզած վերմակը կարել եմ, տես կհավանես։ Տեսնենք, հասակիս հարմար է, թե ավել պակաս, ասում է Թագավորն ու պարկում թախտին։ Վերմակը քաշում վրան, վերմակը հազիվ ծնկերին է հասնում, ոտերը բաց են մնում։ Դերցակն իսկույն փեշի տակից հանում է ճիպոտը և խփում Թագավորի ոտքերին։ Թագավորն ապրած կենա, ասում է դերցակը, ամեն մարդ էլ իր վերմակի համեմատ պիտի ոտքը մեկնի։ Թագավորն անմիջապես ոտքերն իրեն է քաշում, թաքցնում է վերմակի տակ։ Կամակոր Թագավորը այլևս ոչինչ չի կարողանում ասել։ Նույնիսկ մեծ-մեծ նվերներ է տալիս ու ճանապարհ դնում հնարագետ դերցակին։ Կարծում եք իր դասը սկսողորի երեխաներ։ Այո, որ էլ ավել պակաս բաներ չուզենա ոչ մեկից։ Կարծում եմ այս պատմության խնդիրը և միտքը դա լինի, չէ։ Եղավ, հիմա տեսնենք ուրիշ ինչ պատմություններ ունենք։ Սիրելիներս, հիմա մեր մյուս պատմությունը նորեն Հայ ժողովրդական հեքիաթներ գրքից է, որը կոչվում է Մեռած խիղճը, հին հեքիաթ։ Տեսնենք կհասկանանք խիղճ բառի միտքը ինչ է։ Մի հարուստ մարդ մի աղքատ տղայի ծառա է վերցնում մի տարի ժամանակով։ Մի օր ծառան տիրոջը հարցնում է. Աղա, տարին որ լրացավ, ինձ ինչ պիտի տաս, կտամ էլի, ինչ որ խիղճը սկասի, պատասխանում է հարուստը։ Տարին լրանում է, ծառան պայմանի համաձայն արձակվում է, տերն էլ հանում, 20 կոպեկ է տալիս որպես պարծ։ Աղա ջան, ասում է ծառան, այս 20 կոպեկով ես ինչ երեսով գնամ ընտանիքիս մոտ, ինչ ասեմ կնոջս ու երեխաներիս։ Դու գիտես, ոնց ուզում ես գնա, անտարբեր պատասխանում է հարուստը։ Ծառան գլխի կոր հեռանում է։ Այդ երկրում մի մեծ զանգ է լինում հրապարակի սյունից կախած։ Հենց որ մեկը մեռնում էր, գնում էին զանգը տալիս, մարդիկ հավաքվում էին հարց ու փորձ անում, իմանում թե ով է մեռնողը։ Այս տղան գնում է հրապարակ, քաշում է զանգը, տալիս է, հա տալիս։ Մարդիկ հավաքվում են, հարցնում, ով է մեռը։ Այսինչ հարուստը, ասում է ծառան։ Մի քիչ հետո տեսնում են, հարուստ մարդն էլ գալիս է դեպի հրապարակ։ Զարմացած ասում են, հրեն հարուստը, ողջ առողջ գալիս է, ով էր ասում, թե մեռել է։ Ինքը չի մեռել, խիղճն է մեռել, բացադրում է ծառան ու պատմում եղելությունը։ Հավաքված մարդիկ նախատում են հարուստին, նա էլ հանում է ծառայի լրի վարձը տալիս ու ճանապարհում։ Խիղճը ուրեմն երեխաներ, այն զգացումն է մարդու մեջ, որն ասում է որոշ ժամանակ, սխալ ես, դու ճիշտ ես, բարի կամ սխալ գործը, որ մարդ անում է, խիղճը, այդ ներքին ձայնն է մարդու միջինը, որ ասում է, թե արդյոք մարդ ճիշտ գործ է արել, թե սխալ, ճիշտ է խոսել, թե սխալ։ Իսկ մեր վերջին ոտանավորը այսօրվանը մեր գրքից կոչվում է
Ձյունը. Մայրիկ, հապա դուրս նայիր, ինչքան ձյուն է ցած գալիս, ինչքան սպիտակ ծաղիկներ, ծաղկի փոքրիկ թերթիկներ, գնամ բռնեմ ու բերեմ, մեր սենյակը զարդարեմ, վայ մայրիկ ջան, ի՞նչ անեմ, նրանց ինչպես ես բռնեմ, հենց որ ձերքիս են դիպչում, իսկույն հալվում են կորչում. Որով այդ ծաղիկները ի՞նչ են, ձյունի փաթիլներ, եւ ձյունի փաթիլները ի՞նչ են լինում երեխաներ, որ տակ մի բանի են կպնում, հալվում են, չէ, իրա ձերքին կպնում են ու հալվում են։ Շատ շնորհակալ եմ, որ միացաք այսօր իմ պատմության ժամին, հույսով մյուս անգամ նորեն ձեզ տեսնեմ եւ միանանք օտար պատմությունների համար։ Ցտեսություն։